Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող դերասանուհի Մարջան Ավետիսյանը տևական դադարից հետո կրկին էկրաններին է լինելու։ Դերասանուհին նկարահանվել է նոր գարունա ֆիլմում։ Այս առիթով Մարջանի Instagram-ի էջում ֆիլմից լուսանկարեր ապարակել, որին կես կատարել է հետևյալ գրառումը. Ողջույն սիրելի հետևորդներ, ընկերներ, բարեկամներ, ձեր բոլորի այն հարցին ու կարոտներին, թե ուր ես կորել, ինչու էկրաններին չեք, մենք քեզ սիրում ենք հետ արի, կամ մեղադրանքներին, թե փախա երկրից, դրա իրավունքը չունեի, տաղանդավոր մարդիկ ժողովրդի կողքին պիտի լինեն, թե ինչու ես վերջի նախադասությունն ինձ կեղեքում, ինչ հուշեր է արթնացնում, խելոք մարդիկ կհասկանան։ Ուրեմն այսպես, ձեր կարոտն ինձնից առնելու առիթ ունեք։ Շուտով գարունա ֆիլմի պրեմիերան է Երևանում։ Գնացեք նայեք, կարոտները տարեք, կամ վերջնականապես հիասթափվեք ինձանից, ներվայնացեք, ֆիլմի կեսից դուրս եկեք, թքեք մրեք, գովեք, հաճույք ստացեք, ընկճվեք ու ինձ գրեք, թե երբ է գալու են օրը, որ քասինգների չմասնակցեմ, չխաղամ ու վերջապես չքվեմ ձեր աչքից։ Մի խոսքով, այս կերպարը խաղացել եմ ուժերից ներածին չափով։ Գնահատականն անշուշտ թողնում եմ ձեզ, ձեր ջրի պես հեռում գնացող, բայց ցեմենտի պես հայրենիքի պատերին կպած Մարջան։